Բարև սիրելի հետևորդներ ջան։ Խոստացածս ուզում եմ կատարեմ, պատրաստեմ մի շատ համեղ, հետաքրքիր աղցան։ Ուրեմն շատ հարմար ա պահող մարդկանց, որ պահքի շրջանին կարողանան պատրաստեն և ուտեն։ Ուրեմն բաղադրիչներս են հնդկական ընկույզը, ավոկադո մի հատ, վարունգ, կաղամբ, մաղադանոս, սպանախ, փոքր սխտոր, մի փոքր իմբիր, սև պղպեղ, աղ և մեկ լիմոնի հյութ ու 50 միլիգրամ էլ պետք ա ձիթապտղի յուղ լցնենք։ Հիմա, սիրելիներս, ուզում եմ էս ամենը, բացի կաղամբն ու մաղադանոս վարունգը, մնացած բաղադրիչները իմ տղայի նվեր առած բլենդերով հարեմ, որ խոստացա ցույց տամ, հենց այս բլենդերն ա, սիրելիներս։ Ամեն անգամ մի անակնկալ իմ տղան ինձ անում ա։ Հիմա սկզբից կաղանք ընկույզը հնդկական, որպեսզի աղմուկը ձեզ չխանգարի, ես շուտ աղամ, էս ամենը արդեն ասեցի, աղալու եմ ավոկադոն, սխտորը, մի փոքր իմբիրը, կիտրոնի հյութը, ձիթապտղի յուղը և սպանախը։ Էս ամենը աղալու ենք, բլենդերով հարելու ենք, իսկ կաղամբը, մաղադանոսը ու վարունգը կտրտելու եմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, սկսեմ աղալ։ Ընկույզը աղացվեց, սիրելիներս։ Հիմա սխտորը գցեմ, քեյչով անցկացրած իմբիրը, բաղադրատոմսով չի պահանջվում սխտորն ու իմբիրը, պարզապես ես գցում եմ ու շատ համեղ ա ստացվում, սիրելիներս, շատ արտակարգ համադրություն ունի։ Հիմա ավոկադոն եմ մանրացնեմ։ Լիմոնի հյութը լցրեցի, սիրելիներս, հիմա ձիթապտղի յուղն եմ լցնում։ Լցնում եմ սև պղպեղը, աղը, և միացնում եմ մի հատ հարի, նոր արդեն սպանախն է կլցնեմ, որ հետը հարվի համաչափ։ Քանի որ ավոկադոն կպչուն հատկություն ունի, սիրելի բարեկամներս, մի հատ էսպես սիլիկոնի բահիկով խառնում եմ։ Լցնում եմ արդեն սպանախը։ Սիրելի հետևորդներ ջան, տեսեք, այս ձևի թանձրուկ ենք ստացել, հաճելի կանաչ գույն։ Հիմա կաղամբը բարակ-բարակ կտրտելու եմ։ Որքան բարակ, այնքան ավելի հաճելի։ Ու մի քիչ վերջում ձեռքերով տրորելու ենք իրան։ Կաղամբը վերջացել։ Հիմա մի քիչ այսենց ձեռքերով տրորում եք, չորաթթուն ոնց եք անում, այ այդ ձևի մի քիչ տրորում եք, որպեսզի փափուկ լինի։ Վարունգը երկու մասի ենք բաժանում ու կիսալուսնաձև, այսպես բարակ կտրտում ենք։ Շատ բարակ է չի պետք, շատ հաստ էլ չէ, նորմալ։ Սիրելի հետևորդներ ջան, մաղադանոսն էլ կտրտեմ մանր։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, ուրեմն լցնում ենք մեր այս գեղեցիկ ածուկը։ Սիրելի հետևորդներ ջան, վերջացրինք մեր աղցանը։ Մի հատ լավ խառնում ենք տակ ու գլուխ, որպեսզի այս խառնուրդը լավ անցնի մնացած բանջարեղենին։ Սիրելի հետևորդներ ջան, վերջացրինք մեր աղցանը գեղեցիկ։ Կանաչը շատ ճչան չլինի։ Ես սիրական մի փոքր կարմիր էս պղպեղից կանեմ։ Այսպես։ Այսքանը, սիրելիներս, դուք էլ բաղադրատոմսը կգրեմ, կնայեք, դուք էլ պատրաստեք, շատ-շատ համեղ ա։ Էս արդեն մի քանի անգամ պատրաստել եմ ու շատ համեղ ա։ Մենք շատ հավանում ենք։ Սիրելի օպերատոր, կարող եմ մի փոքր փորձարկում անես։ Մի փոքր։ Գերհոգնած ա, տրամադրություն չունի։ Համեղ էր, անուշ լինի։ Կարաք ցանկացած փլավի կամ կարտոֆիլի պյուրեի կամ տապակած կարտոֆիլի հետ, ջեռոցում տապակած կարտոֆիլի հետ, համադրությունը կազմակերպեք, դնեք ուտելու համար։ Այսքանը, սիրելիներս, կհանդիպենք մյուս վլոգին, տեսնենք երբ կստացվի։ Շուտ չեմ խոստանում, որովհետև շուտ-շուտ չի ստացվում։ Այսքանը, ցտեսություն։